մարդիկ, երբ որ գնում էին եւ վարկ էին վերցնում, եւ իրենք ունեին որոշակի տեսլական ապագայի համար։ Այնպես է ստացվել, որ բազմաթիվ մարդիկ զրկվել են աշխատանքից։ Բացի դրանից, որոնք չեն զրկվել, բազմաթիվ ֆինանսական խնդիրների առջև են կանգնել։ Մենք գիտենք, որ երկիրը տևական ժամանակ թե լոկդաունի մեջ էր, եւ թե արտակարգ դրության սահմաններում շատ լուր սահմանափակումների մեջ։ Ծառագույն իրավիճակում հայտնվել են ոլորտներ։ Այո, պետության կողմից պետք է լինի ուղակի սուբսիդավորում։ Եվ այդ ուղակի սուբսիդավորման շրջանակներում կարելի է բազմաթիվ խնդիրներ լուծել մարդկանց համար։ Խոսքը համաներման մասին է։ Դրա հետ մեկտեղ թույլ տվեք անդրադառնամ նաև այն փորձին միջազգային, որ այսօր գոյություն ունի։ Մասնավորապես անդրադառնալով Ռուսաստանի Դաշնությանը, եւ Ռուսաստանի Դաշնությունը մենք գիտենք մեր ամենամոտիկ գործընկերն է, մեր դաշնակիցն է եւ ԵԱՏՄ-ի անդամը, ինչ է արել Ռուսաստանը։ Պետք է փաստենք, որ այն քաղաքացիները, խոսքը Ռուսաստանի մասին է, ովքեր ունեցել են եկամուտների ավելի քան 30% կորուստ, իրավունք են ստացել դիմելու վարկային արձագուրդ ստանալու համար։ Եվ երբ որ իրենք դիմում էին, օրինակ մասնավոր բանկեր վարկային արձագուրդ ստանալու համար, դրա հետ մեկտեղ պետությունը որոշակի քայլեր էր անում եւ դառնում էր միջնորդ բանկի եւ քաղաքացու միջև, նույն այդ վարկային արձագուրդների եւ վարկային բեռի թեթեվացման համար։ Ավստրալիայում, օրինակ բերենք Ավստրալիան, մինչև 6 ամիս ժամկետով հետաձգվել է ուժած քաղաքացիների եւ ՓՄԶ-ների վարկային պարտավորությունների կատարումը, ընդ որում, ինչպես մայր գումարի, այնպես էլ տոկոսների մարումներին ուղված վճարումներին։